Բարի արև, իմ շատ սիրելի առյուծներ, այսօր արդեն սեպտեմբերի 26-ն է և ես ձեզ կներկայացնեմ հոկտեմբեր ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար ասին ձենտով առյուծների մասին է խոսքս և տեսնենք ինչ են նախապատրաստել մոլորակները ձեզ համար։ Հենց սկզբից ասեմ, որ մտնում ենք մարող լուսնով և հոկտեմբեր ամսին 4 մոլորակ պլուտոն, այնուհետև Սատուրն, այնուհետև Վեներան, ներողություն Յուպիտերը եւ Մերկուրին միանգամից հենց 18-ին կդառնան ուղղընթաց։ Բնականաբար, երբ մոլորակները դառնան ուղղընթաց, իրենք վերում են նոր շունչ, նոր իրադարձություններ, այն ամեն ինչ որ դամդաղել էր ինքը կստանա մեծ թափ եւ դուք այդ շունչը բնականաբար կզգաք, իհարկե տարբեր նշաններ, տարբեր բնակավարներում, իսկ ձեզ համար ասեմ հետևյալը, սկսենք նորալուսնից, որը տեղի կունենա հոկտեմբերի 6-ին, արևի և լուսինը 14, աստիճանում կմիանա, ժամը 15:06, կշարքի նշանում, դա ձեր երրորդունն է և այստեղ բնականաբար դուք կհանդիպեք, քան որ Մերկուրին ևս գտնում է ձեր երրորդ տանը Մարսի հետ միասին, հետընթաց Մերկուրին ձեր սնարություններ կընձեռի, որպեսզի դուք հանդիպեք ձեր վաղեմի ընկերներին, բարեկամներին, ինչու ոչ, ինչ որ հարցեր կքննարկեք, նրանք, ովքեր առևտրով են զբաղվում, նրանք ևս ասեմ, որ այստեղ ձեր հաճախորդները հնարավոր որ շատ լինեն, դու կարողանաք այն ապրանքը, ինչ որ ժամանակ չեք կարողացել, հիմա արդեն այն իրացնեք, ինչ որ մնացել է կիսա, դու կարող եք շարունակել և ընդհանրապես բոլոր գործերը կապված ընկերների հետ, բարեկամների հետ, արխիվաճարքի հետ, եթե մնացել են կիսա, դուք արդեն այդ աշխատանքին կարող եք նոր սկիզբ և շունչ հաղորդել։ Հենց այդ օրը, նորալուսնի օր ամսի 6-ին, պլուտոնը կդառնա ուղընթաց։ Կդառնա ուղընթաց, դա ձեր 6-րդ տունն է։ Եվ գիտեք ինչ, բնականաբար, քանի որ մենք հիվանդության տան հետ գործում ենք, այստեղ պլուտոնը առավել ևս պիտի խոսենք հիվանդության մասին, բայց չշանք, որ բոլոր ասցենդենտ ովառուծները, ուրեմն բոլորը հիվանդ են, այդպես չի, ոմանց ասենք ըստ տարիքի ոմանք կունենա խնդիրներ եւ պլուտոնը երբ դառնա ուղընթաց, դա արդեն իրեն զգացնել կտա։ Եվ օգոստոսյան առուծների մոտ ևս հնարավոր է աշխատանքից այնտեղ ծանրաբեռնվածություն լինի, ողնաշարի խնդիր ունենան, ոսկորների խնդիր ունենան, առավել ևս եղանակի փոփոխությունը կարող է հենց բերել այդ խնդիրներին սառողության հարցով, բայց եթե նայենք աշխատանքի այդ առումով, ապա քանի որ այստեղ ծառայություններն են, ծանր աշխատանքը այսպես ասած, հնարավոր է, որ պլուտոնն էլ ասոցացվում է գումարի հետ, հնարավոր է, որ ունենաք շատ աշխատանք և գումար աշխատեք, սա նրանց, ովքեր ում աշխատանքին է վերաբերում, պլուտոնը կարող է ձեզ գումար ապահովել անշուշտ։ Սա այսպես պլուտոնի ուրեմն ուղընթաց լինելը ինքը մինչև նոյեմբերի 28-ը կլինի ուղընթաց, այսինքն 25 աստիճանում, որտեղ հենց այդ տեղ է, ուրեմն հենց այդ աստիճանում ենք դառնում ուղընթաց, որպես հեռավոր մոլորակ շատ երկար մնում է այդ աստիճանում և ցանկալի է, որ դուք ինքներդ նայեք, տեսնեք, թե ձեր անձնական կարտայում ինչ ասպեկտացիա ունի և դրանով էլ պայմանավորված կլինի, ասենք եթե ոմանց հիվանդությունը հետաքրքրում, հիվանդության առումով, եթե աշխատանքը, դուք կտեսնեք այնտեղ ինչ ասպեկտացիաներ ունի։ Այնուհետև ամսի 7-ին Վեներան կմտնի աղեղնավորի նշան, դա ձեր 5-րդ տունն է և ասեմ, որ միգուցե հանդիպումներ ունեն, բայց որտեվ ֆինանսական ֆինանսների մասին կլինի խոսակցություն, սիրո տունն է սա, այստեղ հանդիպումներ կլինեն միանշանակ, երեխաների թեման է, շատ ակտիվ կլինի դա ևս, բայց ձեզ ասեմ, որ ուրեմն 7-ին, 8-ին, 9-ին, 10-ը ևս, միգուցե նաև 11-ին, ես խոր չէ տա ինչ-որ հարցեր քննարկել, լինի դա սիրո թեման, լինի դա ասենք երեխայի թեման, աշխատեք ինչ-որ հարցեր չքննարկել,
որովհետև բոլոր դեպքերում մենք այստեղ ունենք ոչ լավ միացություններ։ Այնուհետև ամսի 9-ին մենք ունենք հետևյալ ասպեկտացիաները, այ հենց գիտեք, հատկապես երեկոյան կողմ էստեղ մենք ունենք Վեներայի հենց երեք աստիճանը, Վեներան միան մեկ կետուին և Լուսինն է միանում, մի գուցե խոսակցություն լինի երեխաների թեմայով, սիրո թեմայով, և դա հնարավոր է, որ ձեզ այդքան հաճելի լինի, և Լուսինն էլ դա հոգե վիճակն է, այնպես որ այսպիսի բաներ կարող են լինել, և հենց այդ ժամանակ էլ Մարսը, Մերկուրին և Արևը 17 աստիճան միանում են ձեր երրորդ տանը։ Դա իհարկե հանդիպումներն են քննարկում են շատ ակտիվ այսպիսի իրադարձություններ, և հենց 11-ին Սատուրնը կդառնա ուղղընթաց։ Դա իհարկե, եթե վերաբերում ես ասացի օգոստոսյան առուցներին է վերաբերում, եթե առողջական հարցեր ունեք, ապա Սատուրն անպայման այդ զգացնել կտա, մի խոսքով դա էլ ապես, իհարկե 2-3 օր առաջ հնարավոր է զգաք, և երբեմն ավելի շատ, դա ես մինիմումն եմ ասում 2-3 օր, որոշ մարդկանց կյանքում դա ավելի շուտ են իրենք զգում։ 15-ին Արևի և Յուպիտերի միջև ունենք շատ լավ ասպեկտացիա, Յուպիտերը այստեղ միանշանակ հանդիպում կլինի հեղինակավոր մարդկանց հետ, որտեվ Յուպիտեր առավել ևս ընկած է 7-րդ տուն, այսինքն դա ձեր պարտներներն են, ընդհանրապես այն մարդիկ, ում հետ հանդիպում եք, Յուպիտերը շատացնում է, ինքը շատացնում է, և դուք այդպեսի շատ մարդկանց հետ ինչ-որ մեծ լսարան կլինի, ոմանք այդպես հանդես կգան, և ընդհանրապես շատ կլինեն հանդիպումները առավել ևս ուրեմն հեղինակավոր մարդկանց հետ։ 18-ին Մերկուրին կդառնա ուղղընթաց, որը ձեր երրորդ տանն էր այդտեղ, և դուք մի գուցե արդեն կոնկրետ կարողանաք արդեն պայմանագրեր ստորագրել, որտեղ դա իր տունն է, ավելի ակտիվ լինել այդ հարցերում, հանդիպումները արդեն ավելի կոնկրետ կդառնան, ձեր նպատակային կդառնան այդ հանդիպումները, արդեն կքննարկեք ինչ-որ ավարտվեց, ինչ-որ կիսատ էիք թողել, միգուցե 1-2-3 ամիս առաջ կիսատեր, հիմա հետընթաց Մերկուրին ձեզ հնարավորություն տվեց, որ դուք դա ավարտեք և սկսեք նորը անպայման, որովհետև ինքը լավ ասպեկտացիա է անում Սև Լուսնին, որը կա հենց տեսնում եք, գտնում է ձեր 11-րդ տուն, այսինքն դա ձեր գաղափարակիցներն են, այսինքն կհավաքվեք գաղափարակիցներով, և այդպես շատ լավ ասպեկտացիա ունենք, և ինչ-որ մի նոր պրոյեկտ կամ շարունակությունը պրոյեկտի, որտև ասացի հետ ընթաց Մերկուրին էր, և Յուպիտերն էլ այստեղ գտնվել է ձեր 7-րդ տանը, շատ լավ ասպեկտացիա անում Մարսին, որ նորից գտնվում է փաստորեն 3-րդ տանը, ստացվում է և ձեր գաղափարակիցների հետ, և ուղղակի ուրեմն ինչ-որ պարտներն հետ այլ հանդիպումներ կլինեն, ուղղակի ոչ, ասենք ձեր գաղափարակիցները, նորից հեղինակավոր մարդ եք, և բնականաբար դուք արդեն կանցնեք բուն գործողություններին, տեսնում եք ինչքան լավ ասպեկտացիաներ կան։ Ամսի 20-ին Արևը և Լուսինը կհակադրվեն 28 աստիճանում ժամը 18:57 րոպեին, և այն տեղի կունենա Խոյի նշանում։ Խոյը բնականաբար այդպես ինքը շատ մարտական է տրամադրված, առանձնապես իրեն Լուսինն այդտեղ իրեն լավ չի զգում, որովհետև բոլոր դեպքերում մենք այդտեղ կա կվադրատ, համենայն դեպս կլինենք շատ մարտական տրամադրված սա է, և դա ասեմ, որ դա ձեր 9-րդ տունն է, այստեղ կարող է ոմանց հետ, ոմանց մոտ դա լինի արտերկրի թեման, բարձրագույն թեման, և ոմանց մոտ էլ պարզապես դասավանդման թեման կարող է լինել, և կարծես թե արդեն մինչև 20 հոկտեմբերի պարզ լինի ձեր վերջնական ուրեմն որոշումը, թե ինչ եք անելու կապված այդ թեմաների հետ, նայած ու մոտ ինչ կխաղարկվի 23-ին Արևը կմտնի Կարիճի նշան, և բնականաբար դա ձեր 4-րդ տունն է, այստեղ ընտանիքի թեման, հայրենիքի թեման,
բավականին ակտիվ կլինի, կլուսավորվի եւ 30-ներ մարսը կմտնի կարիճի նշան, բնականաբար այնտեղ արդեն գործողությունները եւս բավականին ակտիվ կլինեն։ Այստեղ եթե ես ասում եմ ընտանիքի թեման, ապա ընտանիք կարիերա, ուրեմն դա այդ առանցքը, կամ եթե ասեմ կարիերա, կարիերա եւ ուրեմն ընտանիք առանցքն է, որքանով վերաբերում է կարիերային, այստեղ հակազդում է փաստորեն ընտանիքի եւ տան թեման։ Այնպես որ այսպիսի կանխատեսումներ էին, ես միայն ուզում եմ զգուշացնել, որ 6-ից 15-ը պլյուս մինուս 2 օր դուք ձեր գաղափարակիցների հետ լինեք ավելի զգոն, որովհետև բոլոր դեպքերում շատ ասպասելի կարող է ինչ-որ հարցեր լինել, որ չգաք ընդհանուր հայտարարի, չհասկանաք իրար եւ ինչ-որ այդպիսի իրադարձություններ լինեն, այնպես որ ձեր գաղափարակիցներ հետ եղեք զգոն, սա կարող եմ ասել։ Այսքանը հոկտեմբերի համար, կհանդիպենք նոյեմբեր ամսին առայժմ։ Բարի արև, սիրելի խեցգետիններ, այսօր սեպտեմբերի 26-ն է, եւ ես կներկացնեմ հոկտեմբեր ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար։ Իդեպ հոկտեմբեր ամիսը բավականին ինքը ակտիվ կլինի, եւ մենք այստեղ ունենք Պլուտոնը կդառնա ուղղընթաց, Սատուրնը, Յուպիտերը, Մերկուրին կդառնան ուղղընթաց, եւ բնականաբար երբ դառնում են ուղղընթաց, իրենք իրենց հետ բերում են նոր իրադարձություններ։ Երբ մոլորակները հետ ընթաց են, այն ինչ որ պիտի կատարվի, ինքը դանդաղում է, երբ դառնում են ուղղընթաց, արդեն կարծես թե հասնում է իր տրամաբանական ավարտին։ Առավել եւս Մերկուրին հետ ընթաց է ձեր 4-րդ տանը, այդտեղ ընտանիքի թեման, ընտանիքում ինչ-որ խոսակցություններ եւ հարաբերություններ կամ ընտանիքի թեմայի շուրջ խոսակցություններ կարող են լինել, եւ հետ ընթաց Մերկուրին ձեզ հնարավորություն է տալիս, որպեսզի դուք քննարկեք այդ հարցը, վերանայեք այդ հարցը եւ վերջնական որոշում կայացնեք։ Եվ այսպես ամսի 6-ին հոկտեմբերի տեղի կունենա Նորալուսինը 14 աստիճանում, Արևը եւ Լուսինը կմիանան, տեսնում եք 4-րդ տունն է դա, ձեր ժամը 15:06-ին կշարքի նշանում, եւ կարծես թե նոր սկիզբ է դրվում եւ ընտանեկան հարաբերություններին, կամ եթե ուզում եք նոր ընտանիք կազմել, նոր միություն կազմել, այստեղ դա կարող է վերաբերել նաեւ կարիերային որոշ խեցգետինների մոտ, եւ Մերկուրին իհարկե ուշադիր եղեք, ինքը ձեզ հնարավորություն է տալիս, որպեսզի դուք միջև 18-ը բոլոր դեպքերում դուք հնարավորություն ունեք ուրեմն վերանայելու հարաբերությունները, որտեղ Մերկուրին հենց Նորալուսնի ժամանակ գտնվում է Մարսի հետ միասին, գտնվում է կշարքի նշանում, այսինքն մասնակցում է ինչ որ առումով Նորալուսնին, եւ հենց այդ օրը նաեւ Պլուտոնը կդառնա ուղղընթաց 25 աստիճանում, ինքը մինչև նոյեմբերի 28-ը կմնա 25 աստիճան, դա ուրեմն պանորամացնի անով, թե ձեր կարտայում ինչ ասպեկտացիաներ կա եւ այդքան երկար ինքը մնալով այստեղ հենց այդ խնդրին էլ կհրավիրի ձեր, այսպես ասած, ուշադրությունը։ Այնպես որ դա պարտնյորի թեման է, որտեղ այդտեղ է գտնվում Պլուտոնը, եւ կարծես թե ինչ որ մի նոր իմաստ կհաղորդի, տեսնում եք Մերկուրին էլ այնտեղ վերանայելը պարտնյորի հետ կապված, այսպիսի բաներ։ Այնուհետև ամսի 7-ին Վեներան կմտնի աղեղնավորի նշան, այստեղ ձեզ մոտ միջև 9-10-ը ես կասեի հնարավոր է, որ ինչ-որ սիրո թեմա լինի, որտեղ բոլոր դեպքերում Վեներան սիրո հետ ասոցացվում է, ֆինանսական թեմաներ լինեն որոշ մարդկանց մոտ, եւ կարծես թե ինչ-որ քննարկումներ եւ այլն, բոլոր դեպքերում կետու հետ միանալով կարծես թե հին հարցերին եք անդրադառնում, այսպիսի բան կարող է լինել, հին հարցերին անդրադառնալ, եւ որը բոլոր դեպքերում գտնվում է հիվանդության տանը, եւ եթե առողջությանն է վերաբերում, բուն առողջության, որտեղ սականացի հիմնականում թեմաներ են, այստեղ եւս
ձեզ կստիպի, որ այն ինչ որ դուք ուշացում չեք դարձրել, վերանայեք, ուրեմն ձեր առողջական վիճակը եւս։ Տեսնում եք, Մերկուրին դեռևս հետընթաց է եւ սիրելի ասցենդենտով խեցգետիններ, դուք կվերանայեք եւ 11-ին Սատուրնը կդառնա ուղընթաց, դա գտնվում է 8-րդ տանը, միգուցե ոմանց որ դեռևս 7-րդ տունն է, բոլոր դեպքերում գտնվում է 7-րդ տանը եւ այստեղ կարծես ձեր նպատակները, ձեր ծրագրերը իրենք ոմանց մոտ ֆինանսների հետ կապված, ոմանց մոտ գիտեք ինչ հարց կարող է ռիսկի հետ կապված, կարծեք թե գնում եք ինչ-որ մի նպատակի ետևից, ինչ-որ մի բան ուզում եք իրագործել և այստեղ դուք պիտի ռիսկի դիմեք դա անել թե չանել, այս Սատուրնը երբ դառնա, հիմա ինքը հետ ընթաց, դուք չեք կողմնորոշում, երբ դառնում է փաստորեն 11-ին ուղընթաց, պլյուս մինուս 2-3 օր կամ միգուցե ոմանց մոտ ավելի շուտ, դա արդեն ձեզ համար կլինի հասկանալի և դուք հավանաբար ինչ-որ մի քայլ կանեք կամ ինչ-որ մի իրադարձություն բոլոր դեպքերում կլինի։ 15-ին ունենք լավ ասպեկտացիա, այստեղ Արևի և Յուպիտերի միջև, Յուպիտերը էլ գտնում է ֆինանսների տանը և հնարավոր է ֆինանսական այստեղ խոսակցություններ լինեն, որտեղ ինքը այդտեղ շատացնում է, մեծացնում է ֆինանսները, հատկապես երբ դառնա ուղընթաց 18-ին, ինքը այստեղ միանշանակ դուք այդ հոսքը կզգաք ֆինանսական կապված ձեր տան հետ, ընտանիքի հետ, ոմանք գուցե գումար լինի, գումարի խոսակցություն լինի տան համար ինչ-որ մի նոր իր գնել կամ ինչ-որ մի ուրիշ անշարժ գույք, տարբեր կարող են լինել, այնպես որ Յուպիտերը երբ դառնա ուղընթաց, դա կլինի։ Դա իհարկե 15-ին, 18-ին արդեն Մարսի և Յուպիտերի մեջ, այսինքն երբ Յուպիտերը դառնում է 18-ին ուղընթաց, ինքը անմիջապես լավ ասպեկտացիա է անում Մարսին, որը գտնում է դեռևս ուրեմն 4-րդ տան, այսինքն ընտանիքի թեման, հայրենիքի թեման, տան թեման, ինչու ոչ, այսպիսի թեմաներ կլինեն տարբեր, նաև իհարկե կապված կարիերայի հետ ոմանց մոտ։ Այս լավ ասպեկտացիաները կան և 29-ն էլ տեղի կունենա Լիալուսինը 28 աստիճանում, ժամը 18:57 րոպե, Լուսինը կգտնվի աղեղնավորի նշանում, դա ձեր ուրեմն 10-րդ տանն է ընկնում, փաստորեն տեսնում եք կարիերա և ուրեմն ընտանիք, տուն, հայրենիք, այս թեման, կարծես թե ձեզ մոտ այս թեման արդեն ամեն ինչ պարզ է դառնում, արդեն որոշակի է, թե դուք ինչ եք անում և դուք կարծես թե ավելի մարտական եք դառնում, երևի թե չեք ընկճվում ու դառնում եք էլ ավելի մարտական։ Այնուհետև 23-ին արևը կմտնի կարիճի նշան, դա ձեր 5-րդ տունն է, ոմանց մոտ սիրո թեման կլինի, ոմանց մոտ երեխաների թեման կլինի կամ իրենց բիզնեսի թեման, 30-ներ Մարսը կմտնի և այստեղ բնականաբար ակտիվությունը բավականին մեծ կլինի։ Այնուհետև ուզում եմ մի կարևոր բան ևս ասել վերջում, 6-ից 15 պլյուս մինուս 2 օր, այստեղ դա ձեր 12-րդ և 6-րդ տունն է, այդտեղ էլ իդեպ ասեմ ձեզ ասցենդենտով խեցգետիններ լինելու է խավարում, այնպես որ դա կարող է ձեր ոմանց մոտ, գիտեք, առողջականի հետ կապված պլանները կարող են փոխվել, ոմանց մոտ այլ պատճառներով, ինչ-որ արտերկիր մեկնելու հետ, մի խոսքով տարբեր կարող են լինել և պատճառները, և այստեղ կարող են ձեր պլանները փոխվել, և դա ասեմ նաև, այդ ժամանակահատվածում դուք արդեն, գիտեք ինչ, արդեն կզգաք, արդեն նշանները կլինի և ձեզ համար պարս կլինի, որտև դրան, որտև այստեղ աստղ է ակտիվանում ոչ լավ, և արդեն ասեմ ձեզ, որ արևի խավարումը ինք արդեն սկսել է աշխատել, այնպես որ դա ևս միանում է, ուշադիր եղեք և ձեր առողջությանը, և այն ինչ-որ կփոխվեն պլանները, այսպիսի բան կլինի, այնպես որ պատրաստ եղեք բոլոր դեպքերում, այդ ամենը կանցնի, կավարտվի, կվերջանա և դուք տրամադրված եք մարտական, այնպես որ ամեն ինչ լավ է լինելու, այսքանը կհանդիպենք հաջորդ ամիս, առայժմ։